միջտեսանյութին անցնելը բաշանորթագրվեք myer ալիքին որովհետև բաս շթողնեք հետագանորություններն ու զարգացումները Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ իրենց սկսում են Զանգեզուրի միջանց կոչփող իրադարցության սկիզբը։ Ավելի կոնկրետ խոսքը վերաբերվում է Սյունիքի մարզով Ադրբեջանին միջանց կամ ճանապար տرامադրելուն չնայած իրականում դրանք երկուսն էլ նույն բանն են։ Ադրբեջանցները պետք է հայաստանի հանրապետության տարածքով Նախիջևան գնան, թուրքերն ըստեության եւս կկարողանան այդ ճանապարից օգտվել, երբ որ այդ ճանապարն արդեն ծածվի։ Այսինքն, հն թուրքիայի եւ հայաստանի միջև նաեւ պետք է ս شان ճանապարով ազատ երթևեկեն չնայած որ ըստեություն կարող են դա անել որովհետև հայերն էլ փաստացի այսօր վրաստանի տարածքով մտնում են Թուրքիա նույն եղանակով էլ թուրքերը կարող են ադրբեջանի տարածքով նախիջևանով հայաստանի հանրապետության ճանապարներով երթևեկեն եւ ուղությունը բնականաբար լեռնային Ղարաբաղով դեպի բաքու կլինի թե ինչի համար է Թուրքիայի արտգործնախարարը շեշտում հենց այս հարցի կարեւորությունը որն ինքնին անկախ չունի հայաստանի եւ թուրքիայի բանակցային գործընթացի հետ որպէս այդտպիսին դեռ პარս չ Չնայած իր ռեալնային իրականում դա կապունի, որովհետև թուրքերը հիմննված են հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման վրա, որը նաև հայ-թուրքական բանակցությունների համար որպես հիմք կարող է հանդիսանալ։ Այսինքն, եթե հայ-ադրբեջանական բանակցությունները ընթացան Թուրքիայի սրտով, այդ դեպքում Թուրքիան արդեն սկսում է աշխատել Հայաստանի հանրապետության հետ։ Եթե Հայաստանը մի բան արեց, որը Թուրքիայի սրտով չէր, ենթադրենք ինչ որ հարցով <>ացրեց Ադրբեջանին, ապա թուրքերը կանգնեցնում են հայ-թուրքական բոլոր բանակցությունները։ Ո՞նք է Թուրքիային իշխոր բաներ խնդրելու փոխարեն ավելի լավ կլիներ վրացներին համոզել, որ Վրաստանը ափխազիայի հետ սահմանաբացի եւ մենք կարողանանք Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն երկաթ գիծ ունենալ։ Ինչպես գիտենք, այսօր երկաթ գիծը աշխատում է Երևանից ոչ թե Բաթումի եւ այնտեղից կարելի է ափխազիայի հետ սահմանաբացել եւ մենք կհասնենք ոչ թե Սոչի, ինչպես եղել է նախկինում Սովետական միության ժամանակ։ Դրանից շահում է թե Վրաստանը, թե Հայաստանը եւ թե Ռուսաստանը։ Այսինքն մի բան, համար ու դա կախված է վրացներից, ապա կարելի է հենց վրաստանի իշխանությունների հետ էլ քննարկել այս հարցը։ Չնայած նրանք դեմ են այդ ամենին, բայց օրինակ Ռուսաստանի Դաշնությունը կարող է վրացների հետ խոսել այս ամենի մասին, չէ՞ որ եթե վրացները այդքան դեմ են Ռուսաստանին, ապա ինչի համար ոչ մի չեմ փակել։ Իհարկե, եթե այն փակվի, Հայաստանը չի կարողանա անթարա պես ունենալ Ռուսաստանի Դաշնություն։ Միայն կարող է օթային ճանապարհը օգտագործել, բայց եթե Վրաստանը խոսում է Ռուսաստանի մասին եւ շեշտում է այն, որ Ռուսաստանն իր հետություն չէ։ Ուրեմն պետք է կարողանա նաև ռուսաստանի դեմ պատժամիջոցներ կիրառել։ Եվ եթե դա էլ չի կարողանում անել, ապա ափխազիայի հետ սահմանը փակել է ուղագիանի մաստը, ինչպես նաև անիմաստ է փակել երկադգիցը։ Եվ երկար տարիներ անց պետք է տարածաշրջանում ամեն ինչ վերականգնել, եւ մեր տարածաշրջանը աշխարհի ամենավատ տարածաշրջանն է։ Աշխարհի ամենաանհաջող երկրներն են այստեղ հայտնվել, որոնք մեկը մյուսի հանդեպ դժնամանք են տածում եւ ձևական երկու բարեկամական երկիր չկա։ Լարսում մեծ փլուզումներ են տեղի ունեցել, որի պատճառով Լարսի ճանապարհը բավականին երկար ժամանակ է ինչ փակ է։ Փլուզման հետևանքով վնասվել են մեքենաներ, մարտիք են տարհանվել եւ հստակ տեղեկություններ չկան այն մասին, թե կոնկրետ ո՞ր հայկական մեքենա է մնացել Լարսում։ Բայց կան տեսանյութեր, թե ինչպես են ահրելի ժայռերը փլուզվում եւ ճանապարհը փակում։ Տեսանյութի մեջ երևում է, թե ինչպես են քարերը գլորվում դեպի ճանապարհին եղած մեքենաների վրա։ Շատերը նույնիսկ չեն հասցնում իրենց մեքենաները հեռացնել այդ վտան շատ ցաներ իրավիճակ է դերում եւ կարծես թե սա առաջին դեպքը չէ միշտ էլ այդպես է լինում ռուսաստանի դաշնությունն ու վրաստանը պետք է համատեղ ուժերով նոր ճանապարհ կառուցեն որը կփոխարինի այս ճանապարհին ոչ չի լինի որ հետևեն չինաստանի օրինակին լեռնային գոտիներում ճանապարհ կառուցելը հիմնականում շատ բարդ գործընթաց է բայց ամենայն դեպքում դա կապում է հայաստանին ռուսաստանի հետ եւ վրաստանին ռուսաստանի հետ Աստեղության նաև Թուրքիան է Կապում Ռուսաստանի հետ համակային շատ կարևոր ճանապարով, ու այն կարևոր է, ինչպես Թուրքիան այնպես էլ Ռուսաստանի համար։ Չինաստանը փաստացի այդ փորձը վաղացունի, իրեն կարողանում են ցանկացած վայրում ցանկացած բարթության կամ ուժներ կառուցել, եւ հենց իրենց օրինակով էլ կարելի է Արսում նոր ավելի բարձրակար կու ավելի ապահով ճանապար կառուցել, որը թույլ տտան է վերնափողադրող ընկերություններին իրենց բերը տվյալ հատվածով ավելի արագ անցկացնել։ Եվ դրա համար իհարկե կարող է ինչ-որ ճանապարհային վճար սահմանվի, բայց ավելի լավ է մարդիկ ճանապարհային վճար տան, քան իրենց բերը օրերով մնալ առցում եւ քչանա։ Հիմա այդ ճանապարհը վերակառուցելու համար պետք է լուրժ աշխատանքներ ընդթանան եւ Երևի լարսը մի քանի օր էլի քշառունակի փակված մնալ։ Իրականում ça շատ բարդ գործընթաց է, երբ Վերանորոգում են եւ Փլուզում է գրանցվում Վրաստանի ու Հայաստանի սահմանին երկրաշարժեն տեղի ունենում եւ դա նույնպես կարող է անդառնալ Լարսի փլուզման վրա։ Համենայն դեպս, եթե աշգնությունը Բարսելոնի Լարսե եւս վտանգավոր գոտի է համարվում, չնայած նրան, որ հիմնական վտանգավոր գյուղերից բավականին հեռու է գտնվում, բայց այնպես չէ, թե դա երաշխիք է, որ Լարսը կարող է խուսափել տվյալ գոտում առաջացած ցնցումներից։ Վրաստանի իշխանությունները կոնկրետ զբաղվում են այդ խնդրով, բայց հիմն պատա սանկառույցների որոնց սողվում են ճանապարաշինությամբ եւ հին ճանապարը պետք է վրանորոգվի այնպես ինչպես օրինակ չինացինեն են արել իրենց սարերի եւ ճայրերի վրայով ճանապարհներն են գցել հատուկ կամուրջներ պատրաստելով որը ավելի անվտանգ է եւ կրկնակի շահութաբեր նաեւ երկրի համար Բեռնափոխադրող ընկերությունները նախ կարող են ճանապարհ հարկ վճարել, հետո ավելի կշտանան եւ ավելի շատ բերկը մտնի Վրաստան ու դուրս գա Վրաստանից, որի ընթացքում եւս հարկ կվճարվի Վրաստանին, եւ այդ ամբողջ գումարները, որոնք պետք է ներդրվեն այդ ճանապարհները կառուցելու համար, իրենք մեկ տարվա ընթացքում կստանան դրա տասնապատիկը։ Верջին շրջանում ընդհանուր առմամբ խոսվեց Շեյխերի մասին եւ այո, կան նման վարկած, որ Դուբայի շեխը հայերին օգնելու ցանկություն ունի եւ ընդհանրապես շեխերը Հայաստանում այնպիսի ծրագիր իրականացնելու մտադրություն ունեն, որի նմանը ամբողջ աշխարում չկա։ Ամենազարգացած երկրներում նույնիսկ իրենց մոտ ամենազարգացած խաղաղում Դուբայում նման ծրագիր չկա։ Խոսքը գնում է Արևից էներգիայի ստացման մասին։ Հայաստանի Հանրապետությունում կառուցվում է Արևային էներգիայի Ամենամեծ կայանը, որը նաեւ ամենամեծն է լինելու ամբողջ աշխարում։ Այդ պիսի բան դեռ գոյություն ունի եւ փորձագետները հայտարարում են, որ արևային էներգիայի ստացումը Հայաստանում շատ լավ ձևով է աշխատում։ Մինչդեռ մի շարք երկրներում այն այդքան էլ լավ չի աշխատում։ Օրինակ, եթե հենց իրենց մոտ Դուբայում տեղադրեն այդ սարքերը, դրանք շատ կարճ ժամանակահատվածում կարող են արևի հետևանքով ոչինչ անալ։ Այս ոլորտում ամենաարցունովը դա Հայաստանի հանրապետության արևն է եւ դրա համար էլ Արաբական Միացյալ Էմիրությունները այս տեսակներ դրում են կատարում Հայաստանի իսկ դա աննախադեպ է եւ ոչ մեկ չի կարող երազել այս մասին Նույնիսկ տեղերն ու խանակությունն է, է արդեն հստակ որոշված, իրենք հստակ տարածքներ են վերցրել, որտեղ որ, որ պետք է այդ բիզնեսը իրականացվի, եւ սա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի համար շատ արժանավետ շահույթ կլինի չնայած նրան, որ խոսում ենք պետության մասին, բայց ըստ էության պետությունը ժողովրդի դեմ այնպեսի ջանքեր է գործադրում, որ parzapes սարսափելի է։ Տեղի ունեցել մեծ գնաճ, խանութերում ապրանքների գները բարձրացել են այն պատճառով, որը առաջինը 2020 թվականին բարձրացրել են ներմուծման հարկերը ու ովինչ ապրանք որ վերում է դրա դիմաց վճարում է նախքինում վճարված հարկերի կրկնապատիկը չնայած որ նախքինում յերևի չէին այն վճարում հարկերը parzapes ka sharkov yergir e in mtsnum vcharume in himnakanum amenapokher biznesnere isk khoshornere petutyan shat kich gumarein vcharum ima arten bolorn en vcharum yev da petke orinak miner vor ete bolorn en vcharum ureman kareli e pakasatsnel harkere որպիսի գորեմաներ բիզնեսը կարողանա աշխատել, բայց մեր պետության ներսում մանր բիզնեսին թեղ չեն տալիս եւ ստացվում է այնպես, որ ինչ որ բան արտադրել, արտահանել ն ու ներմուծելը միայն խոշոր բիզնեսներին է ձեռնտու, իսկ մանր բիզնեսները պետք է նույնիսկ գոյություն չունենան։ Եվ սա հենց մեր երկրի այսօրվա թելադրած կարգն է եւ սա ոչ թե իրենք են ասում, այլ իշխանությունները իրենց ընդհունած որոշումներով, իրենց կատարած քայլերով այս ամենը շատ հստակ երևում է, իրենց սահմանած հարկային տոկոսներով եւս շատ լավ տեսնեն հարկային տոկոսները, որոնք օրինակ parenayin ապրանքներին են վերաբերվում, որը քսի գները եւսիչ են ուսաշ ժողովրդի համար են ասում։ Ոչ մեկ չի ասում ամենաթանկանոց մեքենաները, տեխնիկաները հանենք մաքսային ապարտավորվացություններից։ Պետք է համայն ամենասովորական ծորենը, որից պետք է հաց տանան, ստանան ցիտայուղ, որը պետք է քաղակածին գրեթե ամենօր օգտագործի։ Կարճ ասած ամենօրյա օգտագործման ապրանքները պետք է ինչ որ մաքսային արտոնություն ստանան եւ ոչ թե խոշոր ընկերությունները, որոնք ներմուծում են դրանք այլ նայավ այ ցույցները, որոնք օգուսում են աշխատել եւ մեծանալ։